Պարոնահապետյան, երեք ադրբեջանցիները ներքին հանդում կրկին խախտել են հրադադարը, ավելի վաղ նրանք պարբերաբար խախտում են հրադադարը եւ Արցախում եւ Հայաստանի սահմաններում։ Դրան զուգահեռ նաեւ մշտապես ապատեղեկատվություն է տարածում, թե Հայաստանն է խախտում սահմանին իրավիճակը, խաղաղությունը։ Ինչ են ընդհանրապես ուզում այս իրավիճակում այդ հարցակումներով ցույց տալ Ադրբեջանը եւ արդյոք դա բանակցային գործընթացում ինչ որ բան հասկացնելու համար է։ Նախ եկեք զուգահեռ տանենք սեպտեմբեր 1-ին այս տարվա Ադրբեջանը սկսեց քարոշական արշավ առան, որ հայկական կողմը Հայաստան-Ադրբեջան եւ Արցախ-Ադրբեջան սահմանագոտում պարբերաբար խախտում է հրադադարի ռեժիմը։ 10 օր պարբերաբար դրա մասին բարձրացնում էին։ Սեպտեմբեր 10-ին Ադրբեջանի պաշտպանության նախարար կոշտ հայտարարությամբ հանդես եկավ, որ իրենք կանխարգելիչ քայլեր կանեն եւ ընդհանրապես 3 օր հետո Ադրբեջան անցավ լայնածավալ ռազմական գործողությունների Վարդենիցից մինչեւ Ղափար։ Տեսականորեն սա քարոշական հող է նախապատրաստում անհրաժեշտ պահին Ադրբեջանի զինվաճուժերի կողմից հերթական սադրանք են դրում լայնածավալ։ Առաջին, երկրորդ, բանակցային գործընթացում այնուհանդերձ Ադրբեջանն իր ձեռքին ունի հաղթաթուղթ, այն է 44-օրյա պատերազմի արդյունքում իրենք կարողացել են վերանվաճել եւ մեծ մասն էլ տարածքների հանձնել են հայկական կողմից, ինչպես նաեւ այդ հաղթաթուղթը նաեւ որոշակի գործոն է կամ գործիք է, որ ադրբեջանցիներ ասեն, եթե չեք համաձայնվում, ապա մենք կարող ենք սկսել գործողություններ։ Եվ մեկ կանխարգելիչ քայլ կա, դա Արցախում Ռուսաստան դաշնային զինվաճուժերի խաղապաստորաբաժանումն է։ Եվ երկրորդը, երբ ՀԱԲ գագաթնաժողովում Երևանում ռուսական կողմը Հայաստանի օգնության փաստաթղթում ներառել էր ռազմական օգնություն դիտորդներ եւ բնականաբար դրանից հետո նաեւ խաղապահ տեղակայում հայ-ադրբեջանական սահմանի շփման գծի ամբողջ երկայնքով։ Հայաստանը չստորագրեց այդ պատճառը, որն էր, ինչ կար այնտեղ, որ Փաշինյանը համարեց, որ չի ընդունվում պետական ղեկավարների կողմից, եթե չպետք է ինքը ստորագրի։ Ըստ Փաշինյանի պետք է տրվեր քաղաքական գնահատական 21 թվականի մայիսի 12-ի Սիսիանի մոտ տեղակայված որոշակի տարածներում Ադրբեջանի զինուժի կողմից տարածքների գրավման նոյեմբերին եւ 22-ի սեպտեմբեր 13-14-ին գրաված տարածքների հետ կապված Փաշինյանը ակնկալում էր, որ տրվեր գնահատական ագրեսիա եւ օկուպացիա։ Այդ գնահատականը չտրվեց, թեև հաստորեն չհամաձայնվելով այդ գնահատականին օգնության փաստաթղթում շատ կարեւոր երկու կետ կար։ Եվ Փաշինյանը հիմնավորում էր, որ ռազմատեխնիկական օգնությունը, որում ՀԱԲ գլխավոր քարտուղարը մինչ այդ չէր ասել ռազմատեխնիկական օգնության մասին, ասել ռազմական։ Ռազմատեխնիկականը ռազմականի մեկ էլեմենտ է միայն։ Հիմնավորումը, որ դեռևս քանի դեռ հստակեցված չի հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության ազդեցության գոտին, այսինքն սահմանները դելիմիտացված չեն, ապա միայն դրանից հետո Հայաստանը համաձայնի, որպեսզի ՀԱԲԿ-ը իրեն օգնի, թե մեկը միգուցի հետ կարծում եմ այնքան էլ կապ չունի, քանզի մեզ համար էականը, առաջնայինը ռազմական, ռազմատեխնիկական օգնություններ, դիտորդներ, ՀԱԲ դիտորդներ, խաղապաներ, որը այս վիճակում կայունությունը որոշակի առումով ավելի էր ամրանում Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Փաշինյանը մերժելով 3 անվտանգության խորհրդի քարտուղարը ասաց, որ Եվրամիության դիտորդների ներկայությունը արդեն որոշակիորեն խաղաղություն է բերել առաջնագծին եւ զսպել է որոշ չափով Ադրբեջանին։ Կարծում եմ իրականություն ծերու բաղականին այդպես գնահատական տվես, քանզի դիտորդական առաքելությունը իրականացնող մի քանի տասնյակ արևմուտքի, գալի ասել, դիտորդների աշխատանքի ընթացքում նախ գործնականում մենք չտեսանք միջազգային տարբեր կառույցների հայտարարությունները, կեցվածքը, Ադրբեջանի վրա ճնշումները, սա փաստ է։ Երկրորդ, այս սադրանքների թվականակը ոչ թե նվազել է, այլ ավելացել է։ Եվ երրորդ, դիտորդները ընդհանրապես իրավիճակն են մոնիտորինգ անում եւ զեկուցում են վերադասին։ Պրակտիկան ցույց է տալիս, որ դիտորդների մեծ մասը տվյալ երկրների հատուկ ծառայությունների
եւ զինված ուժերի ներկայացուցիչներ են, միգուցե իրենք ընդհանրապես այլ խնդիր են այստեղ կատարում։ Այս կարծում հաշվի առնելով մեր հարևան Իրանի Իսլամական Հանրապետությունում վերջին 2 ամսում տեղի ունեցող քաղաքական գործընթացները, անջատողական դրամատրությունները, ապա դիտորդների գործառույթների մեջ ամենայն հավանականությամբ նաեւ Հայաստան-Իրան սահմանի մոնիտորինգն է, բայց այլ նպատակներով։ Եթե Փաշինյանին պետք էր Ռուսիա հետ սահմանի կայունությունը երկարատև լինի, վստահաբար շատ ավելի դյուրին կլներ, երբ այստեղ հայտնային ՀԱՊԿ դիտորդները, այնուհետև ՀԱՊԿ խաղապահները։ Փաշինյանը մերժեց այդ առաջարկը։ Պարոն Հապետյան, նախորդ շաբաթվա վերջին էլ Ադրբեջանը Արցախում Լաչինի միջանցքը փակեց, այնուհետև եղավ նաև սադրանքներ նրանց լրատվամիջոցների ներկայացուցիչների կողմից։ Տպավորություն է արդյոք, որ այս քայլերով կամաց-կամաց Ադրբեջանը հասնում է այն նպատակին, որ ընդհանրապես Հայաստանի կապը Արցախի հետ կարող է եւ չլինել, փակվել։ Ադրբեջանը այդ սադրանքներով երկու խնդիր է լուծում։ Առաջին, եթե սադրանքների հետևանքով խաղապահ ստորաբաժանումը եւ նրա ղեկավարները համարժեք եւ արագ չարձականք են եւ լինի դեպքեր, միջադեպեր, բռնության կիրառում, կրակոցներ, վիրավորներ եւ զոհեր, բնականաբար եւ Ադրբեջանը եւ Հայաստանի օրվա իշխանությունները թիրախավորելու են ՀԱՊԿ-ի խաղապահ ստորաբաժանումը, կոնկրետ ռուսական խաղապահ ստորաբաժանումը, ասելով որ իրենց պարտականությունները ամբողջովին չեն կատարում։ Ընդ որում հայկական կողմ նույն Արմեն Գրիգորյանի սեպտեմբերին Վաշինգտոնում բանակցում էր, կարելի ասել, Ադրբեջան ներկայացնող նախագահի օգնական աջևի հետ, այնտեղ միջազգային ուժերի խաղապահ առաքելությունը իրականացնող ուժերի մասն է խոսքը գնում, եւ ըստ իս օրվա իշխանությունները Հայաստանի խնդիր ունեն ՀԱՊԿ-ին համատեղ Ադրբեջան հետ միասին վարկաբեկել, ՀԱՊԿ-ը դուրս տնել, որպես այստեղ գա ՄԱԿ-ի դրոշի ներքո ինչ-որ խաղապահ ստորաբաժանում, բայց աշխարհում իրականում երկու խաղապահ ստորաբաժանում կա, այսպես ասենք, մեկը ՀԱՊԿ-ին է, մյուսը ՆԱՏՕ-ին է, այնպես որ ՄԱԿ-ի դրոշի ներքո ՆԱՏՕ-ի զորքն է գալի։ Եվ բնականաբար որը ձեռք չի տալիս ոչ Ռուսաստանի դաշտան, ոչ էլ մեր հարևան Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Ադրբեջանը դա կողմից ասում են, որ հենց ռուսները պետք է պատժեն, ռուս խաղապահները պատժեն ադրբեջանցիներին, իրեն, քանի որ այդ տարածները գտնվում են հենց իրենց լիազորությունների տիրույթում։ Ռուսական կողմը բավականին ցանր կապության մեջ է հայտնում այն ժամանակ, երբ Ադրբեջանը փորձում է սադրել։ Այսինքն այդ սադրանքի լուծումը խաղ ճանապարհ պետք է լինի, ամեն ինչ արվի, որպեսզի բախում չլինի։ Տեսականույն, եթե Փաշինյանը օրինակ առաջարկ արեց եւ ընդունվեր, որ փաստաթղթում Հայաստանի օգնությանը արձանագրվեր ագրեսիա եւ օկուպացիա, ապա դա բավականին ծանր հետևանքներ կարող է բերել Հայաստանի համար։ Ինչպես առերույթ ունի, թե Փաշինյանը լավ բան է ասում, բայց արդյունքը նա է լինում, որ առ այսօր գոյություն ունի ուղիղ կապ Ռուսաստանի Դաշնության նախագահի, Պաշտպանության նախարարի, Արտաքին գործերի նախարարի եւ վարչապետի իրենց գոլեգաների հետ Ադրբեջանում։ Եվ ցանկացած Ադրբեջանի կողմից մեծ սադրանքի պատրաստման ժամանակ, որտեղ ռուսական կողմը երբ իրազեկն է դրա մասին, այդ զանգերով, այսինքն գոլեգաները լինեն նախարար, նախագահ, ինչ որ ձևով կանխվում է։ Հիմա պատկերացեք տեսականում, որ Ադրբեջանը ՀԱՊԿ-ի կողմից գնահատվում որպես ագրեսոր եւ օկուպանտ։ Արդյոք այդ զանգերը կաշխատեն։ Ավելին, Մոսկվայից այդ զանգերին կարող է Բաքվում պատասխանող չլինի։ Հիմնավորելով, եթե մենք օկուպանտ ագրեսոր ենք, ապա ինչու պատասխանենք ձեր զանգերին։ Սա առաջին, երկրորդ, Ալիևին Փաշինյանը անուղակի այս հիմնավորումը ընդունելուց հետո տալիս էր նաև լուրջ խաղակարդ, խաղակարդ հետևյալն է, որ Ալիևը կարող էր հիմնավորել, ասել, եթե ՀԱՊԿ-ը արդարամիտ կառույց է եւ փորձում է երկարատև կայուն խաղաղություն ապահովել, ապա ինչու նույն ՀԱՊԿ-ը չի գնահատում, որ 1993-94-ից մինչև առ այսօր Հայաստանը Ադրբեջանից ունի տարածքներ վերցված, բարձունքներ վերցած, որը Ադրբեջանը չի նվիրել։ Զինական արմով են հայկական կողմը վերցրել։ Ինքը ՀԱՊԿ-ին ասել էր, իսկ ինչու դուք այդ հարցը չեք դնում զուգահեռաբար։ Ճիշտ է, այդ արմով ՀԱՊԿ-ը բավականին անհարմար վիճակում է հայտնվելու։ Եվ երրորդ, իսկ եթե Ալիևը ասեր, ես չեմ ազատելու այդ տարածքը, քանի հայկական կողմը չի ազատել տարածքները, կրկին անգամ ՀԱՊԿ-ն է թիրախավորելու, ավելին դեմքը փրկելու համար, տեսականորեն չէր բացառում, որ ՀԱՊԿ-ը զինական միջամտության դիմեր։ Ալիևը հասկանում է այդ ամեն ինչը եւ Փաշինյանի հետ կեցած վերջնաշոր ռազմական բախման կարող էր բերել, որտեղից մի կողմից ՀԱՊԿ անդամ Ռուսաստանի Դաշնությունը կարող էր ներգրավել այդ զինված հակամարտությանը, այս Ադրբեջան կողմից Թուրքիան։ Սա այն է, ինչ արմունքն է ուզում
Harafain ugutsam Rusastani yegrogh chakati 60-a te inch napatakel hetapndum Pashinyani partadrank agressa okupatsia khakhakan gnatakan amragrelu et pastatghti mech is ete chamragrvets ayn hamarev haykakan kogmi yevs tujets ortev razmakan razmatekhnikakan ajaktsyun Hayastani chstatsan irar ditortner yev khapaner yev shat hetaki Pashinyan asume es chigitem te et razmatekhnikakan mech inch keter kan cam inch oknutsyun e sa arnavazn tarunak ete Pashinyan Nikol chigiti iskov giti այսքան Փաշինյան Նիկոլին ընդհանրապես չէլ հետաքրքրել թե ինչ ռազմատեխնիկական աջակցություն Հայաստանը կարող ստանալ այդ փաստաթուղթը ստորագրել որտեվ ինքը ի սկզբանե չէր ստորագրել դա եթե քեզ մի բան որը օգուտ է դու չես հետաքրքրում ակնհայտ է որ դու դրանով չես էլ հետաքրքրում եւ սա է օրվա իշխանությունների խնդիրը ամբողջովին ձեռքերը լվանալ Արցախից Արցախայությունը ինչպես կարող է իր իրավունքները թող պաշտպանի ռուս խաղապաները ընդեղ են թող իրենց անվտանգությունը ապահովում են իսկ Հայաստանը ինչպես ասում են ինտեգրվելու է տարածաշրջանային մեծ նոր միավորի որտեղ կուրացիան տնտեսական քաղաքական ռազմական առումով տրվելու է Թուրքիային օրվա իշխանությունների Հայաստանի քաղաքական մարտավարությունը դա է Տեսեք, դուք ասում եք, որ ամբողջովին արևմուտքն է վերահսկում, բայց երեք ամբողջական խորհրդի քարտուղարը ասաց, որ գոյություն չունի ռուսական տարբերակ հարաբերությունների կարգավորման մոսկովյան տարբերակ։ Ավելին նա հայտարարեց, արցախցիների իրավունքների հետ կապված պետք է հստակ կետով ամրագրվի պայմանագրում, հնարավորս ստորագրվելիք կամ միջազգային մեխանիզմներով այդ հարցը լուծվի։ Դրան հաջորդեց նաև Հաջիևի պատասխանը, որ մենք ենք որոշել թե արցախցիները ինչ իրավունքներ ունեն եւ ինչպես պետք է ապրեն այնտեղ, քանի որ իրենց քաղաքացիներն են նրանց համարում։ Այս իրավիճակում ինչ է կարծում, ինչ հնարավոր տարբերակներ կարող են դինել եւ հնարավոր է խաղության պայմանագիրը այդուհանդերձ առաջիկայում ստորագրվի։ Նախ Հայաստանի անդամության քարտուղարի պարտականություն կատարող անձը Արմեն Գրիգորյանը գալի ասել ինքնախոստովանական ցուցում տվեց։ Առայն որ ասաց, որ Սեղանի վրա գործնականում Հայաստանի Ադրբեջանի միջև այսպես կոչած խաղաղության պայմանագրի ստորագրման համար Ադրբեջանի առաջարկներն են։ Ինքը ուղղակի ասաց, որ դա արևմուտքինը չի, բայց որ արևմտյան առաջարկն կա, դրա մասին գոնե Սոչիում Եռակողմ հանդիպան ժամանակ բարձրաձայնել Ռուսաստանի Դաշնության նախագահը։ Ես ավելի հակված եմ, որ Ռուսաստանի Դաշնության նախագահն է ճշմարտություն ասում, քան անտանգության խորհրդի քարտուղարը, որի կենսագրության մեջ շուականին 8 ցալկեր կան։ Եթե ցալկերը բացեն, հասկանան, թե ինչու է Արմեն Գրիգորյանը նման մտքեր արտահայտում։ Սա առաջին, երկրորդ, ռուսը ինչ ասել է ռուսական տարբերակ։ Դա Արցախի գոյությունն է, Արցախի կարգավիճակի ապագային թողնելն է, Միջանցկի, այսպես կոչված արտատարածքային Միջանցկի չգոյությունն է կամ բացակայությունը եւ Ադրբեջանի կողմից 5 պարտադիր պայմանների չկատարում, ընդ որում կարելի ասել այդ իմ նշածներից 3-ը առնվազն Սոչիի Եռակողմ հայտարարությունը ճամրագրվեց։ Թե ինչ ռուսական տարբերակ ասելով Արմեն Գրիգորյանը ինչ կնկան, ես չեմ կարող ասել, բայց եթե ասում եմ ես արևմուտքը չի առաջարկել, ես կարծում եմ արևմուտքը Արմեն Գրիգորյանը չի առաջարկելու։ Իրեն տալու է հարցազգաստ կարգավիճակ, ինչպես Վաշինգտոնում տարբեր հանդիպումների ժամանակ եւ ասել են, որ սա իսկ փաստաթուղթն է հիմա քննարկելու, որտեղ արևմուտքը Հայաստանին էլ չեմ ասում, Հայաստանի անտանգության խորհրդի քարտուղարի հետաքրքիր կենսագրությունը ցող անձին երբեք չեն առաջարկում, նան ուղղակի հրամայում են։ Նա էլ հրամանը կատարում է եւ հետեւաբար այսօր օրակարգում Ադրբեջանի կամ արևմուտքի կողմից տրված տարբերակն է, որին հակված են այս կամ այն ձեւով լուծում տալ Հայաստանի օրվա իշխանությունները եւ այս տարբերակի Արցախ գոյություն չունի։ Արցախում ապրող մեր հայրենակիցների իրավունքների իբր պաշտպանության ուղված Հայաստանի քայլեր առոչիչ են, քանզի Ադրբեջանը ասում է չկա նման բան իմ երկրի քաղաքացիներին եւ նրանց ամտանգությունը ես եմ երաշխավորում։ Եվ այս իրականության մեջ կարելի ասել, որ բավականին փակուղային վիճակում է հայտնում Արցախահայությունը, այսինքն Հայաստանը ձեռքերը երբ լվացել է, ինքը իր թիկունքում ինձ զգա։ Ավելի ծանր վիճակում Արցախահայությունը ապրել 90-ականներին, բայց այն ժամանակ իր մեջքին Հայաստան կար։ Այսօր Հայաստանի իշխանությունները, որ ամբողջովին ձեռքերը լվացել են Արցախի հարցի հետ կապված, որովից է կարգավիճակ, որովից է ձևաչափ, որովից է օժանդակություն ցուցաբերելուց